Giovanni Boccaccio, Decameron, Ingerort Orr, Novel, Vecerort. Procidaci Giannin, bërnëvume ir sirac aqçka het, vorin nëvirel e in Federigo Takavorin. Nerans jerkusin miasin kapumen misiuni vorpezi airen. Ruggieri del Orian, nerans janachume jev mahiz azatun, vorit setona amusnanume aqçka het. Երբ ավարտվեց Նեիֆիլիայի նովելը, որը բոլոր դամաներին շատ դուր եկավ, Թագուհին Պամպինեային հրամայեց պատրաստվել որևէ բան պատմելու։ Իսկ Պամպինեան, բարձրացնելով իր պայծառ ու քնքուշիկ դեմքը, սկսեց իսկույն, խոսքին այս ձևը տալով. «Չքնաղ դամաներ, մեծ է զորությունը սիրո, որը սիրահարներին դրդում է դիմել դժվարին սխրանքների, դիմանալ չտեսնված ու անսպասելի վտանգների. Մի բան, որ կարելի էր տեսնել ինչպես այսօրվա, այնպես էլ անցած անգամները պատմված շատ նովելներից. Այնուամենայնիվ, ինձ հաճելի է մի երիտասարդի սիրո պատմությամբ այդ բանն ապացուցել մի անգամ ևս. Իսկ յակղզում, որ Նեապոլին շատ մոտ է, ապրում էր մի գեղեցիկ ու կենսախին դախչիկ, անունը Ռեստիտուտա, որն այնտեղ բնակվող նշանավոր մի մարդու, Մարինո Բոլգարոյի հարազատ դուստրն էր։ Այդ Ռեստիտուտային խելագարի պես սիրում էր Ջիանի անունով մի երիտասարդ, որ ապրում էր Իսկիայի մոտ գտնվող Պրոչիդա կոչված կղզում։ Աղջիկն էլ իր հերթին նրան էր սիրում։ Իր սիրած աղջկան տեսնելու և նրա հետ լինելու համար Ջիաննին Պրոչիդայից Իսկիա էր նավում, ոչ միայն ցերեկը, այլև շատ հաճախ գիշերը, ափին նավակ չգտնելով, լողալով Պրոչիդայից հասնում էր Իսկիա, որպեսզի տեսներ, եթե ոչ այլ բան, ապա գոնե նրանց տան պատերը։ Երբ նրանց սերն այսպես օրեցօր սաստկանում էր, եղավ, որ ամռան մի օրը աղջիկը մենակ գտնվում էր ծովափին և ժայռից ժայռ թռչկոտելով ու դանակով քարերի վրայից խեցիներ պոկելով, հասել էր ժայռերով շրջապատված մի վայր, ուր ի նկատի առնելով տեղի ստվերաշատությունը և սառնորակ աղբյուրի ընձեռած հարմարությունը, իրենց նավով կանգ էին առել Նեապոլից նավող մի քանի երիտասարդ սիցիլիացիներ։ Գտնելով, որ աղջիկը, իսկ սա նրանց դեռ չէր նկատել, շատ գեղեցիկ է, և տեսնելով, որ բոլորովին մենակ է, նրանք որոշեցին բռնել ու փախցնել, և ինչպես որոշել էին, այնպես էլ արին։ Նրա ճչալու վրա ուշ չդարձնելով, նրանք բռնեցին նրան, դրին նավի մեջ և ճանապարհ ընկան։ Հասնելով Կալաբրիա, սկսեցին խորհուրդ անել, թե աղջիկն իրենցից որին պատկանի, և շուտով պարզվեց, որ ամեն մեկն ուզում է տիրանալ նրան։ Այդ պատճառով էլ, միմյանց հետ համաձայնության չգալով, վախենալով վատ հետևանքից և աղջկա պատճառով իրենց հարաբերությունները փչացնելուց, նրանք վերջապես որոշեցին աղջկան հանձնել Սիցիլիայի թագավոր Ֆեդերիգոին, որն այն ժամանակ դեռ ջահել էր և այդպիսի բաներով զբաղվելու սեր չուներ։ Հասնելով Պալերմո, նրանք այդպես էլ արին։ Թագավորը գտավ, որ աղջիկը գեղեցիկ է և շատ հավանեց։ Բայց քանի որ ինքը փոքրինչ վատ առողջ էր, հրամայեց նրան տեղավորել փառահեղ մի շենքում, ուր գտնվում էր իր կուբա կոչված այգու մեջ, և այնտեղ պահել մինչև իր կազդուրվելը, և այդպես էլ արվեց։ Աղջկա առևանգումը Իսկիայում մեծ հուզում առաջացրեց, բոլորին առանձնապես սրտնեղում էր այն հանգամանքը, որ ոչ մի կերպ չէին կարողանում իմանալ, թե առևանգողներն ովքեր են եղել, բայց Ջիաննին, որին դա ավելի էր հուզում, քան որևէ մեկին, այլևս Իսկիայում լուրերի չսպասելով
և տեղեկացած լինելով, թե նավը որ ուղությամբ էր գնացել, հարդարեց նավն իր սեփական, նստեց մեջը և հնարավորին չափ արագ նավելով Միներվայից մինչև Սկալեայի ափը, հասավ Կալաբրիա, ամենուրեք հարցուփորձ անելով աղջկա մասին. Սկալեայում նրան ասացին, թե սիցիլիացի նավազները աղջկան տարել են Պալերմո. Ջիաննին հրամայեց իրեն հնարավորին չափ շտապ տանել այդ քաղաքը, և այնտեղ նրան երկար փնտրելուց հետո, տեղեկանալով, որ աղջիկը հանձնված է թագավորին ու նրա հրամանով պահվում է Կուբայում, սոսկալի վշտացավ և գրեթե իսպար կորցրեց ոչ միայն նրան տիրանալու, այլև տեսնելու հույսը։ Այնուամենայնիվ, իր սիրուց դրթված, նա արձակեց նավը, իսկ ինքը տեսնելով, որ այդտեղ իրեն ոչ ոք չի ճանաչում, մնաց։ Եվ հաճախ գնալով այն Կուբա կոչվող այգին, մի անգամ պատահմամբ լուսամուտի առաջ տեսավ աղջկան։ Սա էլ նրան նկատեց, և երկուսն էլ շատ ուրախացան։ Տեսնելով, որ շուրջը ոչ ոք չի երևում, Ջիաննին որքան հնարավոր էր մոտեցավ, սկսեց նրա հետ խոսել, և նրանից իմանալով, թե ինչ պիտի աներ, որ կարողանար մոտիկից խոսել, թողեց հեռացավ, լավ զննելով վայրն ու դիրքը։ Սպասելով, որ օրը մտնի և գիշերն էլ բավական անցնի, նա նորից եկավ այնտեղ և կարչելով այնպիսի ճյուղերից, որոնցից փայտփորներն անգամ չէին կարողանա կարչել, մտավ այգին, այնտեղ մի առագաստափայտ գտավ, դեմ արեց աղջկա ասած լուսամուտի եզրին և ճարպկորեն վեր բարձրացավ։ Աղջիկը, որ արդեն կորած էր համարում իր պատիվը, որը պաշտպանված լինելու համար անցյալում փոքրինչ խուսափել էր նրանից, մտածելով, որ ինքը չի կարող տրվել ավելի արժանավոր մարդու, և հույս ունենալով, որ նրան կհամոզի փախցնել իրեն, որոշել էր բավարարել նրա բոլոր ցանկությունները։ Ուստի լուսամուտը բաց էր թողել, որպեսզի նա կարողանար արագ ներս մտնել։ Լուսամուտը բաց գտնելով, Ջիաննին զգուշությամբ մտավ ներս և պարկեց աղջկա կողքին, որը իհարկե քնած չէր, իսկ աղջիկը, նախքան այլ բանով կզբաղվեին, նրան հայտնեց իր բոլոր մտադրությունները, իր սրտե խնդրելով իրեն ազատել ու փախցնել։ Ջիաննին պատասխանեց, թե ինքը դրանից ավելի մեծ փափակ չունի, և որ նրա մոտից հեռանալուն պես աշխատելու է այնպես անել, որ մյուս անգամ այդտեղ գալիս կարողանա փախցնել։ Ապա գրկախառնվելով, նրանք մեծագույն հաճույքով ճաշակեցին այն բավականությունը, որից ավելի սերն անզոր է տալ, և վայելքն այդ կրկնելով մի քանի անգամ, իրենք էլ չզգացին, թե ինչպես մեկ-մեկ ու գրկած քնեցին։ Թագավորը, որին աղջիկը առաջին հայացքից դուր էր եկել, հիշեց նրան, և իրեն առողջ զգալով որոշեց, թեև օրն արդեն լուսանալու վրա էր, գնալ ու նրա հետ ժամանակ անցկացնել, և իր սպասավորներից մի քանիսի հետ ծածուկ գնաց Կուբա։ Մտնելով հիշյալ տունը, նա հրամայեց անաղմուկ բացել դուռն այն սենյակի, ուր ինչպես նրան հայտնի էր, քնում էր աղջիկը, և ներս մտավ առջևից մի մեծ վառ կերոն։ Աչք գցելով անկողնին, նա տեսավ աղջկան ու Ջիաննին, որոնք քնած էին միասին, բոլորովին մերկ ու գրկախառնված, և ոչ մի խոսք չասելով, այնպես մոլեգնեց, որ քիչ էր մնում երկուսին էլ սպաներ իր դաշույնով։ Բայց հետո, սթափվելով ու մտածելով, որ յուրաքանչյուր մարդու, ուր մնաց թե թագավորի համար շատ անարժան բան է սպանել երկու քնած ու մերկ մարդկանց, նա զսպեց իրեն և որոշեց նրանց սպանել ժողովրդի ներկայությամբ և խարույկի վրա։ Դառնալով սենյակում գտնվող իր միակ ուղեկցին, նա ասաց. «Ինչ կասես այս մեղսավոր կնոջ մասին, որի վրա հույս էի դրել»։ Այնուհետև հարցրեց, թե արդյոք նա չի ճանաչում այդ երիտասարդին,
որը հանդգնել է իր տունը մտնել, և իրեն այդպիսի անարգանք ու զայրույթ պատճառել։ Նա, որին ուղված էր հարցը, պատասխանեց, թե չի հիշում, որ նրան երբևիցե տեսած լինի։ Եվ այդպես, մոլե գնաց, թագավորը դուրս եկավ սենյակից, հրամայեց, որ սիրահարներին բռնեն, հենց այդպես մերկ կապկպեն և օրը ցերեկով տանեն Պալերմո, ու մեջք մեջքի կապեն մի ցցի, այդպես թողնեն, մինչև ժամը երեքը, որպեսզի բոլորը կարողանան նրանց տեսնել, իսկ հետո, ինչպես որ հարկն է, այրեն խարույկի վրա։ Այդ ասելով, նա սոսկալի զայրացած վերադարձավ Պալերմո, իր առանձնարանը։ Թագավորի գնալուն պես բազմաթիվ սպասավորներ հարցակվեցին սիրահարների վրա, և ոչ միայն արթնացրին, այլև շտապով բռնեցին ու կապկպեցին նրանց։ Դժվար չէ պատկերացնել, թե որքան վշտացան մեր ջահելները, որոնք սկսեցին լալ ու ողպալ, սոսկալով իրենց կյանքին սպառնացող վտանգից։ Թագավորի հրամանի համաձայն նրանց տարան Պալերմո, հրապարակում կապեցին ցցին և նրանց աչքի առաջ պատրաստեցին ու վառեցին խարույկը, որպեսզի թագավորի նշանակած ժամին այրեն։ Պալերմոցիները տղամարդ թեկին իսկույն վաստվին այնտեղ, որ սիրահարներին տեսնեն։ Տղամարդիկ գնում էին տեսնելու աղջկան, և ինչպես նրանք գովում էին նրա կատարյալ գեղեցկությանն ու կազմվածքը, այնպես էլ կանայք, որ վազել էին երիտասարդին տեսնելու, շատ էին հավանում սրա դեմքի ու մարմնի գեղեցկությունը։ Իսկ խեղճ սիրահարները, երկուսն էլ սոսկալի ամոթահար, կանգնած էին գլուխները կախ, և իրենց դժբախտությունն էին ողբում, ժամ առ ժամ սպասելով կրակի մեջ մեռնելու դաժան պատժին։ Եվ ահա այն ժամանակ, երբ նրանց այդ կերպ պահում էին մինչև նշանակված ժամը, և ամենուրեք ծանուցանում նրանց կատարած հանցանքը, դեպքի լուրը հասավ Ռուջինիերի դել Օրիային, մի շատ քաջ մարդու, որն այն ժամանակ թագավորական ծովակալի պաշտոն էր վարում։ Եվ նա սիրահարներին տեսնելու համար գնաց այն վայրը, ուր նրանց կապել էին ցցին։ Հասնելով այնտեղ, նա ամենից առաջ աղջկան դիտեց և շատ գովեց նրա գեղեցկությունը։ Ապա դառնալով երիտասարդին, ճանաչեց առանց մեծ դժվարության և մոտենալով հարցրեց. «Սա Պրոչիդացի Ջիանին չէ»։ Ջիանին գլուխը բարձրացնելով և ծովակալին ճանաչելով ասաց. «Տերին, իսկապես ես նա եմ, ում մասին հարցնում եք, բայց շուտով կդադարեմ այդպիսին լինելուց»։ Այն ժամ ծովակալը նրան հարցրեց, թե ինչն է նրան հասցրել այդ վիճակին։ «Սերը և թագավորի զայրույթը»՝ պատասխանեց Ջիանի։ Ծովակալը նրան պատվիրեց հանգամանորեն ամեն ինչ պատմել, և եղելության պատմությունը լսելով, ուզում էր հեռանալ, երբ Ջիանին ձայն տվեց ասելով. «Տերին, եթե հնարավոր է ինձ համար մի շնոր խնդրեցեք նրանից, ում հրամանով այստեղ կանգնած եմ»։ «Իսկ ինչ շնոր»՝ հարցրեց Ռուջինիերին։ Ջիանին պատասխանեց. «Տեսնում եմ, որ պիտի մեռնեմ, և այն էլ շուտով. Եվ քանի որ ես մեջքով եմ դարձած դեպի այն աղջիկը, որին սիրում էի կյանքիցս ավելի, և նա էլ կանգնած է նույն կերպ, խնդրում եմ շնոր անեն մեզ կանգնեցնելու երես առ երես, որպեսզի մեռնելիս, նրա դեմքին նայելով, այս կյանքից հանգիստ հեռանամ»։ Ռուջիերին ծիծաղելով ասաց. «Սիրով, պարտքս լինի այնպես անել, որ դու այդ աղջկան դեռ այնքան նայես, որ սկսես ձանձրանալ»։ Հեռանալով Ջիաննիի մոտից, նա դարձավ նրանց, ում հանձնարարված էր մահապատիժնի կատարածել, և հրամայեց առանց թագավորի նոր հրամանի չանել արածից ավելի, և առանց ուշացնելու գնաց թագավորի մոտ, ու թեև սրան խիստ զայրացած տեսավ, չհապաղեց հայտնել իր կարծիքը, և ասաց. «Թագավորին,
ինչ վիրավորանք են պատճառել քեզ այն երկու ջահելները, որ հրամայել ես հրապարակում այրել։ Թագավորը պատմեց, թե այսպես ու այսպես։ Այնժամ Ռուջիերին շարունակեց իր խոսքը. Իրենց հանցանքի համար նրանք արժանի են պատժվելու, բայց ոչ քո ձեռքով, և ինչպես որ հանցագործությունների համար մարդկանց պատժում են, այնպես էլ բարեգործությունների համար պետք է նրանց ոչ միայն ողորմալ ու կարեկցել, այլև հատուցող լինել։ Գիտես արդյոք, թե ովքեր են այն մարդիկ, որոնց այրել ես ցանկանում։ Թագավորը պատասխանեց, թե չգիտե։ Այնժամ Ռուջիերին ասաց. Իսկ ես ցանկանում եմ, որ դու իմանաս նրանց ով լինելը, որպեսզի տեսնես, թե արդյոք խոհեմաբար ես ենթարկվում զայրույթիդ պորտկումներին։ Երիտասարդը Պրոչիդացի Մեսեր Լանդոլֆոյի որդին է, հարազատ եղբայրը Պրոչիդացի Ջիանի, որի շնորհիվ դարձար այս կղզու թագավորն ու տիրակալը։ Իսկ աղջիկը դուստրն է Մարինո Բոլգարոյի, որի զորության շնորհիվ քո թագավորությունը ներկայումս դեռ Իսկիայից դուրս չի արված։ Բացի դրանից, այդ երիտասարդ տղան ու աղջիկը վաղուց են միմյանց սիրելիս եղել, և միայն իրենց սիրուց, այլ ոչ թե քեզ անարգանք պատճառելու ցանկությունից մղված են կատարել այդ մեղքը, եթե կարելի է մեղք համարել այն, ինչ ջահելներն անում են սիրուց դրդված։ Ինչու ես ուզում մահու տալ նրանց, երբ ընդհակառակը պարտավոր ես պատվիրել քո բարեհաճ վերաբերմունքով ու պարգևներով։ Այդ լսելով և համոզվելով, որ Ռուջիերիի ասածն իրավ է, թագավորը ոչ միայն չմտածեց որևէ ավելի վատ բան անել, այլև արածի համար էլ զղջաց, ուստի անմիջապես հրամայեց աղջկան ու տղային ցցից արձակել և իր մոտ բերել։ Եվ այդպես էլ արվեց, հարցուփորձ անելով և իմանալով նրանց արարքի հանգամանքները, նա որոշեց նրանց պատճառած անարգանքը հատուցել մեծ պատիվներով ու պարգևներով։ Երկուսին էլ շքեղ հագուստներ հագցնելով և տեղյակ լինելով նրանց փոխադարձ համաձայնությանը, նա Ջիանիին ամուսնացրեց դեռատի աղջկա հետ և փառավոր ընծաներ տալով ճանապարհեց տուն, որտեղ նրանց դիմավորեցին մեծ հանդեսով, և նրանք անսահման խնդության ու վայելքի մեջ իրար հետ երկար ապրեցին։